Հոկտեմբերի 26-ին ժամը 19-ին Երևանում Շահումյանի անվան հրապարակում էքստրեմիստ սիրահարներին մեծ անակնկալ է սպասվում։ Գերմանացի հանրահայտ ստենդ ռայդինգի քարակի չեմպիոն Քրիս Ֆայֆերը առաջին անգամ իր շոուով կներկայանա Երևանում։ Առաջարկում եմ կամոբլոգի եթերում հետևել Ֆայֆերի նախորդ շոուներին և պատրաստվել դիմավորելու նրան այստեղ Երևանում հոկտեմբերի 26-ին ժամը 19-ին Շահումյանի անվան հրապարակում։ I can feel it.